Marie-Louise. Սերը տարբերակով սկսվում է առավոտը շանթում, դա ուղիղ եթերով ծրագիրը, այսօր հուլիսի 7-ն է, Երևանից սկսած անտանելի շոք է, շատ շոք է, խայտառակ շոք է, ռեկորդային շոք է, ընդհանրապես վերջապես եկավ ամառը, ես ժպտում եմ զառան ոչ։ Այո, ես շատ տխուր եմ, որովհետև այսօր էլ բավականին շոք է լինելու, բայց մինչ մեզ մոտ եղանակի մասին պատմել է, ասենք, որ ահազանգ են հնչեցրել կլիմայագետները ջերմաստիճանի միջին համաշխարհային նոր ռեկորդը, մահվան դատավճիռ է, ասել են նրանք, հիշեցնելով, որ հուլիսի 3-ին համաշխարհային ջերմաստիճանի նոր ռեկորդը գրանցվել։ ԱՄՆ բնապահպանական կանխատեսման ազգային կենտրոնի տվյալների համաձայն, մոլորակի միջին ջերմաստիճանը 2 շաբթի հուլիսի 3-ին հասել է 17.1-տասնորդական ջերմաստիճանի, նախորդ ռեկորդը գրանցվել էր 2016 թվականի օգոստոսին, այն ժամանակ միջին համաշխարհային ջերմաստիճանը 16.92-տասնորդական աստիճան էր։ Սա այն կետը չէ, որը մենք պետք է նշենք, սա մահվան դատավճիռ է մարդկանց և էկոհամակարգի համար, ասել են մասնագետները, կանխատեսվում է առաջիկա ամիսներին, աշխարհը կենթարկվի ծայրահեղ բնական երևույթների գրոհին, ինչպիսին են օրինակ հեղեղումները, փոթորիկները և ուժեղ շոքի շրջանները։ Մենք երևի թե ուժեղ շոքի շրջանների մասին ենք, մեզ մոտ փոթորիկներ կամ ջրհեղեղներ դժվար թե լինեն, հուսանք, բայց սահմանվել են հեռավար եղանակով աշխատանքի կազմակերպման ընթացքում։ Կարքերը ներկա կարգավորումների համաձայն հեռավար եղանակով աշխատանքի իրականացումը սահմանված էր միայն տարերային աղետների, տեխնոլոգիական վթարների, համաճարակների, դժտբախտ պատահարների, հրդեհների և արտակարգ բնույթ կրող այլ դեպքերի կանխարգելման կամ դրանց հետևանքների անհապաղ վերացման ժամանակահատվածների համար։ Նոր կարգավորումներով համակարգն ավելի ճկուն է դառնում։ Առավել բարենպաստ պայմաններ կստեղծվեն բարձր արտադրողականություն ունեցող ոլորտներում, բարձր որակավորում ունեցող մասնագետների, այդ թվում օտարերկրյա քաղաքացիների ներգրավելու համար։ Այս թեմայի շուրջ մենք դեռ կհասցնենք զրուցել, իդեպ ինչ է փոխվել հեռավար աշխատելու կարգում, կպատմենք ռոպեններ անց։ Կխոսենք ջրից, ջրի ճանապարից, որ վարդավառին կոնկրետ հասցեք ունենա, կդիմավորենք հերթական անգամ Հայաստանի պատիվը բարձր պահած սպորտ տային մարզիկներին մեր։ Բայց մինչ այդ առաջարկում եմ լսել երաժշտություն։ Regan Bowman-ը, որ չունի ոչ մի գրեմի և չունի ոչ մի որևէ երաժշտական մրցանակ, մինչդեռ ամենաշատ լսված արտիստներից մեկն է ամբողջ աշխարհում։ Ու հետաքրքիր ինֆորմացիա էր, որովհետև ես չգիտեի։ Այո, Billboard-երում նրանք առաջին հորիզոնական գրանցել են, բայց չունեն Grammy, չնայած Grammy-ն ցուցիչ չէ։ Շարժվենք առաջ, բարեկամներ, այսօր մայրաքաղաքում ու շատ մարզերում շատ շոգ է լինելու։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը հուլիսին կլինի նոր նորմայից բարձր։ Խորհուրդ է տրվում ժամը 11-ից մինչև 17-ն ընկած ժամանակահատվածում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Հանրապետության տարածքում այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ, հուլիսի 8-ից 11-ը առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա ևս 2-ից 3 աստիճանով, այնուհետև աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Մայրաքաղաքում ցերեկը 35-ից պլյուս 37 աստիճան տաքություն կլինի, իսկ մենք այս պահին ջերմաստիճանի պայմաններում, մանավանդ շոքի պայմաններում, փորձում ենք ուղղել սխալը, ճակերտավոր սառեցնենք պահը և փոխենք եղանակը։ Սառեցրու պահը, փոխիր եղանակը, վայելիր դու էլ մեզ հետ օդմարտինապահ պաղակների բազմազան և համեղ տեսականուց որևէ մեկը։ Սերուցքային կարաքով իտալական թխվածքաբլիթով պատրաստված սենդվիչ։ Սերուցքային կարաքով իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո։ Սերուցքային կարաքով խրթխրթան կոնով և հյութեղ ելակի օշարակով պատրաստված պաղպաղակներ օդմարտինա։ Համին դիմակայելը անհնար է։ Մենք չենք էլ դիմակայում։ Ինձ բաժին ընկավ կոնը, այնպես որ ես մինչև հասցնեմ այս համովությունները խրթացնել։ Դուք գնացեք պազլով դիտելու, թե որտեղին ժեղանակ է սպասվում։
Eta kirkir amarre mes pasvum, jer masijani barsatsum yev ichetsum, bats inch el lini amarre jri masin e. Եվ պետք է շատ ջուր խմել։ Ջրի մասին այսօր շատ ենք խոսելու, քանի որ առջևում վարդավառն է։ Բայց նախքան իրար ջրելու նախաքրիստոնեական ու քրիստոնեական ուրախություններին կանրադառնանք, չմոռանանք ջուր խմելու մասին։ Իսկ ջուր խմել միշտ չի որ ստացվում է, հաճախ առօրյա զբաղվածության մեջ մոռանում ենք դրա մասին։ Մենք այսօր ունենք տեսանյութ։ Այո, որտեղ կպատմենք, թե ինչու խմել շատ ջուր, որ բանջարեղենները կօգնեն խուսափել ջրազրկումից և որ ըմպելիքներն են, որ կարող են ջրազրկել օրգանիզմը։ Ամենը մեկ տեսաշարով համեցեք։ Բարեկամներ, ընդհանրապես, եթե ուզում եք սարավը հագեցնել, ապա սառնարանային ջուրը խորուրդ չի տրվում և շատ տաք ջուրն է, սենյակային պայմանների ջուր և միանգամից սարավը հագնում է։ Չմոռանաք ջուր խմել, իսկ մենք գնանք դիտելու։ Կովազդ։ Այո։ Վերադարձանք տաղավար և ինչպես խոստացել ենք, խոսում ենք հեռավար աշխատանքի և նոր կարգավորումների մասին։ Հեռավար աշխատանքի կարգում փոփոխություններ են եղել, սահմանվել են նոր կանոններ։ Օրինակ, եթե նախկինում հեռավար կարելի էր աշխատել հիմնականում ֆորս մաժորային իրավիճակներում, ապա այսուհետ այդպես չի լինելու։ Ինչպես է լինելու, կհասկանանք մեր հյուրի հետ զրույցից։ Մեր տաղավարում է Լուսինե Հարությունյան, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության աշխատանքի և աշխատանքի վարչատրության քաղաքական Հանության բաժնի գլխավոր մասնագետը, բարև ձեզ, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Հեռավար աշխատանքը առավելապես մեր կյանք մտավ և մենք սկսեցինք դուրս խոսել նրա հետ COVID-ի ժամանակ։ Դրանից առաջ էլ կար հեռավար աշխատանք, ինչպիսին էր այն և եկեք համեմատենք, թե ինչ փոփոխությունները եղել դրանից հետո հիմա։ Երկրում, եթե հասկանանք, արդյոք համավարակից առաջ ունեցել ենք նման պահանջարկ, որպեսզի նաև հեռավար աշխատանքի մասով ճկունձևեր ունենանք մեր օրենսդրությամբ, կդժվարանամ հիմա պատասխանել, քանի որ նման հարցադրումներ առնվազն ես ծանոթ չեմ, որ եղել են, բայց համավարակի ժամանակ իհարկե վատ իրավիճակով պայմանավորված այդ ձևը ներմուծվեց մեր օրենսդրություն, քանի որ դրա անհրաժեշտությունը կար, նաև անհրաժեշտություն առաջացավ, որ օրենսդրորեն կարգավորենք այդ աշխատանքի ձևը և առանձնահատկությունները սահմանենք, որպեսզի այդ իրավիճակներում աշխատանքի ժամանակ ևս աշխատողներն իրենց աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցով ունենան իրավական համապատասխան հիմքեր, նաև գործատուներին որոշակի առումով ապահովագրելու համար, որտեվ աշխատանքային օրենսգիրքը միայն այնպես չի, որ աշխատողների համար է։ Դա երկուստեք իրավունք պարտականություններ է սահմանում և աշխատողների և գործատուների համար։ Այսինքն բուն լուրջ պահանջարկը երկրում հայտ եկավ համավարակի ժամանակ 20 թվականին և մայիսի 8-ին ընդունվեցին այդ փոփոխությունները։ Աշխարհի մակարդակով նման պահանջներ եղել են, Ամերիկայի օրինակը եթե նայենք, 74 թվականից սկսած կիրառվել է այնտեղ հեռավար աշխատանքը, 80 թվականին ավելի այդպես խորացված, եթե ցուցանիշների տեսանկյունից նայենք, զուտ օրինակ Ամերիկայի 2008 թվականի ցուցանիշերով այնտեղ 11.1% բնակչության հեռավար աշխատել է այդ ժամանակ, այսինքն եթե ընդհանուր բնակչության մեջ նայենք, բավականին լուրջ ցուցանիշ է իրենց համար, դա։ Մեր պարագայում ինչպես է, ավելանում է այդ ցուցանիշը ժամանակի։ Մեր պարագայում ճիշտ ասած նման վիճակագրություն դեռևս չունենք վարված, այս կարգավորումները, որ արդեն ներմուծվեն և առանձին աշխատանքի ձև տեսակ, երբ որ ունենանք օրենսդրությամբ ամրագրված, ըստ երևույթին նաև վիճակագրության կոմիտեի կողմից կվարվեն համապատասխան ցուցանիշներ, կարծում եմ, որ կվարվեն, որտեղ նման պահանջարկը ինձ թվում է կլինի։ Արտակարգ իրավիճակներով պայմանավորված էլ, քանի որ ըստ իրավիճակային լուծում էր դա, ու այդ ժամանակ ավելի ոնց որ ասած առաջնահերթությունները այլ էին, ոչ թե զուտ հեռավար աշխատանքի վերաբերյալ կարգավորումները հասկանանք, որքան է տարածվել, այլ նպատակին ծառայի, այսինքն մարդիկ աշխատեն, եկամուտ ունենան, բայց նաև առողջությանը հետևեն։ Բայց այստեղ նշեցինք, որ այդ համակարգը արդեն կլինի նաև ֆորս մաժորային իրավիճակներից դուրս։ Այո։ Եթե փակագծերը բացենք, կոնկրետ ինչ կարգավորումների և ինչ փոփոխությունների
մասին է խոսքը։ Եկեք ուրեմն մի քիչ խոսենք գործող կարգավորումների եւ առաջարկվող նոր լուծումների տարբերությունների մասին։ Գործող կարգավորումներով այն ինչպես նշեցիք ֆորս մաժորային իրավիճակներ, բայց դա օրենքի լեզվով օրենսգրքում ամրագրված էսպես, որ արտակարգ իրավիճակների նրով պայմանավորված, այսինքն տեխնատիկ, տեխնոլոգիական աղետների, համաճարակների դեպքում կանխարգելման եւ դրանից հետո արկա ժամանակահատվածում հետևանքների վերացման ժամանակ, երբ որ անհրաժեշտություն է առաջանում եւ այդ դեպքերով պայմանավորված գործատուն չի կարողանում աշխատողին ապահովել աշխատանքով, թույլատրվում է հեռավար աշխատանքով իրականացնել այդ աշխատանքը. Եթե այդ ժամանակ հեռավար աշխատանքն էլ աշխատանքի բնույթը այնպիսին է, որ չի կարող հեռավար իրականացվել այդ աշխատանքը, գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատող ունի չօգտագործված արձակուրդի օրեր, աշխատողին տրամադրվում է չօգտագործված արձակուրդի օրեր. Եթե չունի, արդեն հարկադիր ոչ աշխատողի մեղքով պարապուրտի ընթացակարգերն է գործում այս դեպքում։ Նոր լուծումները, արդեն երբ որ 20 թվականից մենք հասկացանք, որ չէ, մենք լավ աշխատում ենք հեռավար, բավականին լավ արդյունավետությունն ունի այդ աշխատանքի ձևերը, ու նաև մեծ պահանջարկ ունեցանք տարբեր աշխատողներից, գործատուներից, որ իրենք ցանկանում են ոչ միայն արտակարգ իրավիճակների ժամանակ նման ձևեր օգտագործել, այլ ընդհանուր առմամբ, քանի որ հասկացան, որ կան գրասենյակային աշխատողներ, աշխատանքներ, այնպիսի աշխատանքներ, որ շատ լավ էլ կարող են հեռավարել իրականացվել եւ բավականին շատ ավելի արդյունավետ լուծումներ լինեն կոնկրետ իրավիճակային աշխատանքների դեպքում, քան կլինի գրաֆիկով աշխատանքը։ Եվ երբ որ հասկացանք, որ նման պահանջարկ արդեն կա նաև այդ ձևերի համար, նախաձեռնվեց այս նախագծի մշակումը այս նոր կարգավորումներով, որը 3 կառավարության կողմից հավանության արժանացավ եւ ներկայում ներկայացվելու է ազգային ժողովին ընդունմանը, առաջարկվում են այդ լուծումները, որպեսզի փոխադարձ համաձայնության դեպքում, եթե աշխատանքի բնույթը թույլ է տալիս, որ նաև աշխատանքը հեռավար իրականացվի, գրավոր համաձայնությամբ աշխատանք կատարվի հեռավար եղանակով։ Երկողմ պետք է լինի համաձայնությամբ, այո, գրավոր համաձայնություն, գրավոր է ամրագրվելու այդ համաձայնությունը, այստեղ բացի այն, որ գրավորն է, համաձայնությունն է գրավոր ամրագրվելու, նաև կան առանձնահատկություններ, որ հեռավար աշխատանքի իրականացման կարգն էլ երկուստեք պետք է սահմանվի կողմերի համաձայնությամբ։ Նաև ինչ առանձնահատկություն կա, նշեմ, որ այստեղ քանի որ հեռավար աշխատանքի վայրում, այսինքն այն վայրում, որը որ գործատուն չի վերահսկելու կամ գործատուն ուղիղ ելքու մուտք չի ունենալու, դժվար է լինելու առողջ անվտանգ նորմերի մասով կարգավորումները պահպանել, այստեղ գործատուն այդ պարտավորվածությունից ազատվում է հեռավար աշխատանքի ժամանակ, միակ բացառությամբ, որ եթե աշխատանքի պաշտպանության կամ կոլեկտիվ պաշտպանության միջոցները պետք է տրամադրվի աշխատողներին, դրանցով ապահովի աշխատողներին, այսինքն միայն այդ մասով է գործատուի պարտավորությունը թողնվում, որպեսզի եթե անհրաժեշտ է այդ միջոցները տրամադրվեն։ Այլ ինչ առանձնահատկություն ունենք նոր կարգավորումների մասով, այն է, որ օրինակ օտարերկրյա քաղաքացիների մասով, երբ որ պետք է գան մեր երկրում աշխատեն, կացության քարտերի տրամադրման մասով կա, որ իրենք որոշակի ժամկետով պայմանագրեր են կնքում կացության ժամկետը հաշվի առնելով, այս դեպքում արդեն քան որ հեռավար է իրականացվում։ Նաև ուզում էի նշել, որ դա կարգավորելու է, այս նոր կարգավորումները չեն նշանակելու, որ միայն մեր երկրի բնակիչների, քաղաքացիների հետ պետք է հեռավար աշխատանքը իրականացվի, նաև նոր լուծումներ են լինելու, որ օտարերկրյա քաղաքացիների հետ էլ կամ մեր երկրի քաղաքացիները օտարերկրյա գործատուների հետ էլ կարող են հեռավար աշխատանքներ իրականացնել, սա էլի պահանջարկ եղել է նման, որ շատ ասենք հարցեր են եղել, ասենք քաղաքացին այլ երկրում է բնակվում, բայց այստեղի գործատուի համար գործանում, ինչպես կարող են կարգավորումները նախատեսել։ Այս դեպքերում գործելու է մեր երկրի օրենսդրությունը, եթե մեր բնակիչն է այլ գործատուի հետ հեռավար աշխատանք իրականացնելու կամ հակառակը, եթե իհարկե միջազգային պայմանագրերը այլ
բան չեն սահմանում այս մասով։ Փորձենք խնդիրներ գտնել այս ամենի մեջ, մտածված խնդիրներ, որպեսզի հարցը մինչև վերջ կարողանանք սպառել։ Սիրելի Լուսինե, հնարավոր է, որ չգիտեմ, X քանակությամբ մարդիկ միանգամից գնան հեռավար աշխատելու։ Քանի տոկոսը կարող է ամբողջ աշխատակազմից գնալ հեռավար աշխատելու, որտեղ բոլորը կուզեն իրենց կոմֆորտ զոնայի մեջ հեռավար իրենց հարմար տեղում աշխատել։ Տեսեք, հիմա ես նաև ցտեցի խոսքիս մեջ, որ եթե աշխատանքի բնույթը թույլ է տալիս, այսինքն այս լուծումները իրենք ճկուն են թողնվել, որպեսզի կողմերի համաձայնության դաշտում բավականին հարցեր կարգավորվեն։ Եթե մասնավոր հատվածի գործատուներին նայեն, գործատուի եկամուտն իր շահույթն է, ու այս դեպքում գործատուն արդեն կարա որոշի էլի իր որ աշխատանքներից որ մասը կարան հեռավար իրականացվեն, եւ բանակցությունների միջոցով աշխատողների հետ կան համաձայնության սահմանափակում չկա, թե քանիսը կամ քանի տոկոս տոկոսային հարաբերակցություն սահմանափակումներ չկա։ Բայց գործի օրինակ, չգիտեմ, գործատուն կտրամադրի ինչ որ ապահովել նրան, օրինակ նոթբուքով, ինտերնետով, որովհետեւ իր աշխատողը առանձնանում է, իր հաշվին է աշխատում, այսպես ասած։ Ես ասեցի, որ հեռավար աշխատանքի իրականացման կարգը սահմանվելու է կողմերի համաձայնությամբ, նաև սարքավորումներ, միջոցներ տրամադրելու կարգն էլ նույն սկզբունքով է սահմանվելու, այսինքն այս դեպքում գործատուն պիտի հոգայթ ամենը կողմերի համաձայնությամբ։ Հա, կողմերի համաձայնությամբ։ Այսինքն այս դեպքում կորոշվի երկուստեք։ Եթե այնպեսա, որ աշխատանքի միջոցները գործատուի դաշտում է տրամադրելը, ինքն է տրամադրելու։ Իսկ եթե այնպես է, որ օրինակ, եթե աշխատավայրում գտնվեր իրեն նոթբուք, պետք չէր լինի, քանի որ գործատուն համակարգիչը տրամադրում է, իսկ հեռավարի ժամանակ արդեն դա լրացուցիչ ծախս է գործատուի համար, դա արդեն բանակցությունների դաշտում կլինի եւ կողմերի միջոցով կորոշեն, արդյոք ով է տրամադրելու գործատուն, թե աշխատող։ Պետական կառավարման համակարգում քանի այդպիսի աշխատող կարող լինել, որ կգնա հեռավար աշխատելու, նման սցենարներ գծել եք կամ առհասարակ հնարավոր է, որ գնա հեռավար։ Եկեք արդյունավետությունից էլի խոսենք հեռավար աշխատանքի մասով։ Գիտենք, որ պետությունը մեծ գործատու է համարվում, եթե ասենք ամենախոշոր գործատուն այսօր Հայաստանում, եւ այնպես կարող է լինել, ես չեմ կարող ասել, բայց սցենարներից մեկը, որ մտածում ենք, կարող է այնպես լինել, որ դա հանձնայականների կամ ներքին կարգապահական կանոնների դաշտում կարգավորվի, եւ օրինակ ասեն, պետական այսինչ աշխատողները կարան այսինչ օրերին հեռավար աշխատեն, կամ այսինչ աշխատանքները կարան հեռավար իրականացվեն, այնինչ աշխատանքները պահանջում են, որ գրաֆիկով ներկայանան աշխատանքի, այսինքն այդ ամենը նաեւ հավանաբար հետո կլինեն բավականին ուղեցույցներ մշակված գործատուների համար, որոնք կուղորթեն գործատուներին, թե որ իրավիճակներում ոնց ավելի ճիշտ օգտագործեն նորմը, որ ավելի արդյունավետ լինի։ Օրինակ, ինչ որ մեկը աշխատում է 8 ժամ եւ նա պարտավոր է գալ գրասենյակ կամ գալ աշխատանքի վար եւ 8 ժամ նստել կամ 8 ժամ իր գործով զբաղվել։ Ի տարբերություն նրանց, ովքեր որ այդ 8 ժամը նախ չեն գալիս, այլ տանից են կամ հեռավար իրենց հարմար տեղից են աշխատում 3 ժամ, 4 ժամ։ Սա ազդելու է աշխատավարձի վրա։ Հիմա տեսեք, այս մասով եւս ունենք կարգավորում, երկու կարգավորման մասին խոսեմ։ Նախ սահմանված է, որ հեռավար աշխատանքի իրականացման ժամանակահատվածում աշխատողը պետք է ապահովի իր աշխատանքային պարտականությունների իրականացումը։ Բացի այդ, նաև կողմերի համաձայնությամբ նախընտրելի տարբերակով պետք է աշխատողը իր հասանելիությունը ապահովի գործատուի համար։ Ու բացի այդ, նաև աշխատանքը գնահատելու է գործատուն։ Այսինքն, ի՞նչ են ճանաչում, աշխատողը պետք է աշխատանք կատարի եւ պետք է արդյունք ցույց տա։ Որակի մասին է խոսքը։ Այո, որակի մասին է խոսքը։ Եվ աշխատողը այդ աշխատանքը կկատարի 8 ժամում, թե 8 ժամից հետո։ Այսինքն, այստեղ նաև կա աշխատողի պատասխանատվության դաշտ, որտեղ որակյալ մասնագետը ինքը իր աշխատանքի տերն է եւ իր որակի համար ինքն է պատասխանատու։ Այստեղ որակը չի դուժի, այսինքն պետք չէր որոշակի, այսպես տրեյնինգներ կլիներ, տեղեկատվական ինչ-որ արշավներ կլիներ, այդ ամեն ինչը անեինք, դրանից հետո նոր էս համակարգները։ Մենք մի քիչ այդ այս արշավներ կարանք դիտարկենք, օրինակ համավարակից
հետո հեռավար աշխատանքը, որտեղ եթե նայենք դաշտը, ընդհանուր աշխատանքի շուկան, մենք համարյա մի տարուց ավել, ինչքան 2 տարի ունեցանք այդ աշխատանքի ձևերը մեր երկրում, որոնք իրացվեցին եւ հաստատ մեր երկրում մեծ մասը գործատուների այդ փորձառությունը ունեն։ Բացի այդ, արդեն երբ որ օրենքը ընդունվեց, պարզ է, նաև իրազեկման արշավներն էլ ըստ երևույթին կլինեն, որովհետև ցանկացած նոր փոփոխություն նախ իրազեկվում է եւ գործատուներին եւ աշխատողներին, բացի այդ էլ արդեն հնդածս, երբ որ հասկանում ենք, որ ինչ-որ խնդիր կա, այդ խնդիրը վեր է հանում, հավատացեք, եւ ունենք իրավագիտակ աշխատողներ, եւ ունենք իրավագիտակ գործատուներ, ովքեր խնդիրը հասցնում են նախարարություն, այս դեպքում ինչի նախարարություն, որտեղ լիազոր աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունն է։ Երբ որ հասկանանք, որ նման պահանջարկ կա, կարծում եմ լուծումներն է կլինեն։ Բայց տեսեք, շատ հաճախ այստեղ ոլորտում շատ-շատ խնդիրների են բախվում տարատեսակ, թե իրենց աշխատանքային իրավունքին չտիրապետելու առումով, թե այլ առումներով, հա, մենք գիտենք, զուտ մարդը վախենում է իր աշխատանքը կորցնել։ Հիմա եթե մարդը վախենում է իր աշխատանքը կորցնել, մասնավոր հիմնարկությունը փորձում է խնայել տարածքի գումար, այսպես օֆիսի գումար, եւ ասում է՝ դուք պետք է տնից աշխատեք։ Եթե չեք ուզում, մի աշխատեք։ Մենք նման դեպքեր գիտենք։ Այս դեպքում աշխատողը ինչ անի։ Ինքը հավելել պետք է վճարի ինտերնետի համար, հավելել պետք է վճարի նոթբուքի համար, լույսի համար, այսինքն ես ամեն ինչը հավելել ծախս են լինում աշխատողի համար։ Իրականում այդ ռիսկերը միշտ կան, այդ ռիսկերը կան նաև այսօր, երբ որ մենք հեռավար աշխատանքի իրականացման ձևը չունենք։ Պետությունը չի կարող բոլոր անձանց մասով, ես այդպես մեծ բաներից չխոսեմ իհարկե, զուտ ուղղակի ինչն եմ ուզում ասել, որ աշխատանքային իրավունքների ոտնահարման, խախտման դեպքեր այսօր էլ կան, բայց ինչ են անում աշխատողները, փորձում են իրենց իրավունքները պաշտպանել, ունենք արհեստակցական միությունների ինստիտուտը, ունենք դատական մարմինների ինստիտուտը, այսինքն աշխատանքի իրավունքի պաշտպանության մեխանիզմներ ունենք այսօր ամրագրված։ Այդ մեխանիզմները եւս ընդհանրապես բարելավում են, բավականին բարեփոխումների են ենթարկվում, ռիսկեր կան, բայց պետք է նժարին դնենք արդյունավետությունը, ռիսկերը եւ հասկանանք, արդյոք մեզ այս նոր ձևերը պետք են թե ոչ։ Մի բան էլ կուզենայի ասել, որ միջազգային աշխատաշուկայի տենդենսները իրենք փոփոխության են ենթարկվում, եւ պատմականորեն շատ ձևեր ունենք, որ իրենք փոփոխությունների են ենթարկվել, ու այդ ժամանակ, երբ որ ի սկզբանե ձևավորված կառուցակարգերը փոխվում են, լինում են նաեւ այնպիսի դեպքեր, որ մտավախությունների տեղիք են տալիս, ասում են, բայց արդյոք մեզ պետք է, այն լավ էլ աշխատում ենք, ինչի՞ է պետք փոխվի, նոր ձևեր ունենանք, բայց նաև պետք է հասկանանք, որ չենք էլ կարող ամբողջությամբ հետ մնալ միջազգային աշխատաշուկայի տենդենցիայի։ Ինչ եթե պրակտիկա, եթե որակ կա դրա մեջ, պետք է ասել այդ Լուսինե ջան, քանի որ մենք գրեթե ժամանակ չունենք, խնդրում եմ ասել, ֆիզարցակուրտում գտնվող կանայք եւս կարող են հեռավար տարբերակով առաջ ընկնել 2-3 տարի չսպասել, որպեսզի վերադառնան աշխատանքի եւ միանգամից տեղում առնեն այդ ամենը, այդ օրենքը կա, այդտեղ թե չկա։ Տեսեք, լուծումների դրական կողմերից մեկն էլ նաեւ լինի, որ ընտանեկան պարտականություններով ծանրաբեռնված անձանց տրվելու են լրացուցիչ սոցիալ աշխատանքային երաշխիքներ։ Դա ինչ է նշանակում, որ ոչ թե հղիության ծննդաբերության արձակուրդի մեջ գտնվող անձ, եկեք մի քիչ այդ ժամանակահատվածը տարանջատենք, որտեղ այդ ժամանակահատվածը այն ժամանակահատվածն է, որի ժամանակ աշխատողը պետք է վերականգնվի 70 օր առաջ, 70 օր հետո ծննդաբերությունից, որպեսզի կարողանա առողջ մարդ լինել, վերադառնալ աշխատանքի միջավայր։ Դրանից հետո ունենք մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդի տեսակը, այս դեպքում օրենսդրությունը այսպես է ասում. Կարող է արձակուրդը տրամադրվել մաս առ մաս,
եւ այն դեպքում երբ որ աշխատող օրինակ մի քանի ամիս կգնա խնամք հարցակուրտ եւ հետո կորոշի որ չէ ինքը նաեւ կարա հեռավար աշխատի եւ շարունակի իր մայրական պարտականությունները կատարել նաեւ իր երեխային մեծացնել կկարողանա վերադառնալ աշխատանքի գնալ հեռավար աշխատանքի տեսակին անցնել հեռավար աշխատանքի տեսակի եւ այս դեպքում արդեն նաեւ դա կօգնի այո որ աշխատողները նաև այդ ժամանակահատվածի ընթացքում իրենց ճկունությունը չկորցնեն։ Եվ իրենց աշխատավարձը ստանան։ Այո, եւ իրենց աշխատավարձը ստանան։ Ի տարբերություն այդ ամսվա ընթացիկ գումարներ, որ տալիս է պետությունը։ Ըստ ամենայնի, լավ ծրագիր է նախատեսվում հեռավար տարբերակով, իսկ հեռավար տարբերակի արդյունավետությունը շատ է, որտեղ քեզ շրջապատում են քո սիրելի մարդիկ։ Կարող է եւ աստված մի արասեք, որ աշխատանքի վայրում չսիրելի մարդիկ լինեին եւս։ Մեր հյուրն է Լուսինե Հարությունյանը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության աշխատանքի եւ աշխատանքի վարձատրության քաղաքականության բաժնի գլխավոր մասնագետը։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ մենք գնում ենք առաջ բարեկամներ, գովազդ ենք հայտարարում Շանթի ուղիղ եթերից։ Օրինակ աշխատանքը կազմակերպել, ինձ թվում է, չեք կարող, երբ երեխաների հետ եք, փոքրիկների հետ հանգստի մեկնելը բարդ է ու բավականին պատասխանատու։ Պետք է ամեն ինչ այնպես կազմակերպել, որ արդյունքում չստացվի, թե ծնողները ոչ թե հանգստացել, այլ օգնել են։ Առանձնացրել ենք մասնագիտական խորհուրդներ, ինչպես պատրաստվել թռիչքի, ինչ վերցնել հանգստի համար եւ ինչից խուսափել այդ ընթացքում։ Խոսքով ամեն հետաքրքիր է ձեզ համար մեկ տեսաշարով համեցեք։ Սպորտում հաղթանակները մեզ շատ-շատ են ուրախացնում եւ ոգեւորում։ Լեհաստանում կայացած եվրոպական ամառային 3-րդ խաղերի ծրագրով Հայաստանի մուայթայի հավաքականին հաջողվել է նվաճել բրոնզե մեդալ։ Թիմը հանդես է եկել 4 մարզիկներով, որոնցից բրոնզե մեդալ է նվաճել 60 կիլոգրամ քաշային Նարեկ Խաչիկյանը։ Հավաքականը մրցաշարին մասնակցել է մարզիչներ Գոր Գեորգյանը եւ Կարեն Գրիգորյան գլխավորությամբ։ Իֆմա մուայթայի նախագահ Արտակ Բրուտյանը հավաքականի 2-րդ մարզիչ Կարեն Գրիգորյանը եւ մարզիկ Նարեկ Խաչիկյանը մեր տաղավարում են, ասենք բարև ձեզ եւ այստեղը բնականաբար գլխավոր մրցանակը, որին քիչ հետո կանդրադառնանք եւ ցույցը կցուցադրենք ձեզ համար։ Պարոն Գրիգորյան, ըստ ամենից սկսենք ձեզնից։ Ինչպես ստացվեց, որ պարոն Բրուտյան, ներողություն, ինչպես ստացվեց, որ մենք մասնակցեցինք նման ըստ ամենայնի խոշոր մրցաշարի։ Եվ առաջին ձեռքբերումը չէ, չէ՞, սա, եթե այսպես նայենք։ Բարև ձեզ, շնորհակալություն ընկալելու համար։ Ուրեմն ասեմ, որ իֆմա մուայթայի ֆեդերացիան ընդգրկված է օլիմպիական մարզաձևերի շարքում, միջազգային օլիմպիական կոմիտեի կոմից ճանաչված է, հետևաբար ճանաչվել է նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի կոմից եւ ԿԳՄՍ նախարարության պետական աջակցության եւ ֆինանսավորման ծրագրի մեջ է ընդգրկված։ Այդ իսկ պատճառով տեղի ունեցավ ուրեմն եվրոպական 3-րդ ամառային խաղերը, մուայթայը նույնպես ընդգրկվեց, քանի որ մուայթայը այս վերջին տարիներին մեծ մասսայականություն է վայելում ամբողջ աշխարհում։ Դրա մասին են խոսում վերջերս աշխարհի առաջնությունը, որը տեղի ունեցավ Թայլանդին, որին Թայլանդում, որտեղ մասնակցում էր 110 պետություն։ Այդ իսկ պատճառով մուայթայը նույնպես ընդգրկվել էր եւ մենք ունեցանք մասնակցություն, դա մեծ հաջողություն է, իդեպ առաջին անգամ ենք մասնակցում եւ այս մեդալը գրեթե գտնվում է սովորական մեդալը, բայց սովորական մեդալ չի։ Մեր ֆեդերացիան մասնակցելով, մեր մարզիկները մասնակցելով եւ Նարեկ Խաչիկյանը նվաճելով 3-րդ բրոնզ մեդալ, դա պատմություն կերտեց մուայթայի աշխարհում Հայաստանի եւ իր անունը գրվեց, քանի որ 57 թվով մարզիկներ էին մասնակցում աննախադեպ, ինչ այս թիվը շատ է մասնակցում եւ ընդհանրապես 3 բրոնզ է նվաճվել, 3 մեդալ է նվաճվել հրաձգություն կարատե եւ մուայթայ։ Իսկ մենք մասնակցելով դա մեծ հաջողություն է մեզ համար, շատ մեծ հաջողություն եւ դրա մասին նաեւ վկայում են միջազգային կառույցները, միջազգային ֆեդերացիան, որովհետեւ այլ ֆեդերացիաներ մասնակցում են մեծ թվով, իսկ մենք մասնակցում ենք ընդհանրապես 4 թվով եւ մեր ներածին ուժերի սահմանում, որ մենք ենք այդ ամեն ինչ ուսումնամարզական հավաքները կատարել ֆեդերացիայի հաշվին, իմ անձնական միջոցներով, մարզիչների եւ ընկերների միջոցով,
Այդ ընթացքում մենք լավ էինք պատրաստվել մեր հնարավորության սահմաններում, իսկ ի տարբերություն այլ թմերի, օրինակ Ուկրաինայում պատերազմ է, բայց Ուկրաինայի հավաքականը 2 ամիս գտնվում էր Թայլանդում. Այդ իսկ պատճառով իրենք նվաճեցին 6 մեդալ. Իսկ եթե այդ հնարավորությունը նաև մեզ ընձեռներ, ես համոզված եմ, մեր մեդալների գույնը այլ տեսք ունենա եւ այլն եւ ոչ թե։ Իսկ ինչ ասել այդ հնարավորությունը մեզ ընձեռնուվեր, այսինքն օրինակի համար մեզ աջակցել եւ սատարել է ԱՕԿ-ը ամեն ինչում, այսինքն տեսեք ոնց են հաստատում տեղերը, եթե դու կարող ես չի որ ԱՕԿ-ը կները կբացեք ազգային օլիմպիական կոմիտեն, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն, դեմս Գագիկ Ծառուկյանի գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստումին պատրաստական ամեն ինչում ես սատարել եմ։ Տեսեք ոնց են մասնակցում եվրոպական խաղերին, այնպես չի որ ով ցանկանա կարող է մասնակցել։ Իսկան հայտը գալիս է, որ եվրոպական խաղերին մուայթայը ընդգրկված է։ Միջազգային ֆեդերացիայից մեզ նամակ է գալիս, այս տարի տենց է եղել։ Այսինքն ռեյտինգային մրցաշարժ չի եղել, որ դու ռեյտինգ բերես, նոր կարողանաս ստանաս։ Հա, ես դա ուզում եի հարցնել, այսինքն առանց նախընտրական փուլի է եղել։ Այո, առանց նախընտրական, բայց կարգը ոնց է եղել։ Մենք ներկայացնում ենք մեր առաջատար ֆեդերացիայի մարզիկներին, այսինքն այն մարզիկներին, ովքեր որ Եվրոպայի, աշխարհի կամ միջազգային մրցաշարերում շատ մեծ հաջողություն ունեն։ Հետևաբար առաջինը ներկայացնում ենք Նարեկ Խաչիկյանին, քանի որ ինքը 2022 թվականին Ստամբուլում կայացած Եվրոպայի առաջնության 3-րդ մրցանակակիրը։ Մեր նաև 3 մարզիկներ, որոնք որ առաջատար են։ Նախկինում եղել են միջազգային մրցաշարերի չեմպիոն մրցանակակիր, Եվրոպա աշխարհի մրցանակակիր, ԵՍՆԳ-ի մրցաշարերի մասնակից։ Իսկ այդ անունները դու տալիս ես միջազգային ֆեդերացիան ստուգում է, ասիկա նշի որ դու ներկայացնես օրինակ Պետրոսյան Պետրոս ինքը Եվրոպայի չեմպիոն է, այնպես չի, ամեն ինչ ներկայացնում իրենք, ներկայացնում միջազգային օլիմպիական կոմիտե հաստատվում է, դեպավար միջազգային օլիմպիական կոմիտեն ուղարկում է Եվրոպական կոմիտե եւ մեր ՀԱՕԿ-ն էլ ասենք ցանկանա կհաստատի տեղերը, չի ցանկանա չի հաստատի, բայց ամեն անգամ տեղերը հաստատելով մեր մարտիկների ավելի մեծ էր ոգևորությունը ՀԱՕԿ-ից, զանգահարում էին, նամակ էին ուղարկում, որ հաստատվեց, շատ ուրախալի է, ինչքան շատ հաստատվի, այնքան լավ, ամեն անգամ մեզնով հետաքրքրվում են, ինչ պայմաններում ենք մարզվում, ինչ խնդիրներ կա, օրինակ Արմեն Գրիգորյանը 71 կիլոգրամ քաշային կարգում հանդես մարզվում էր Չինաստանում, մեր միջոցներով, մեր կապերի միջոցներով ուսումնամարզական հավաք այնտեղ կազմակերպվեց, նաև նախկինում էլի էր գնացել Արմեն Գրիգորյանը եւ այդ կապը պահելով ստացվեց եւ գնաց, որտեւ այնտեղ ավելի շատ է փորձը։ Գոր Սարգսյանը 67 կիլոգրամ քաշային կարգում ռեալզան ուսումնամարզական հավաք է մեզ անձամբ իրան ուղարկել այնտեղ մարզ։ Երկու մարզիկները Նարեկը եւ Լուսին ստեղ էին պատրաստում, քանի որ Նարեկը մրցաշարեր ուներ։ Հետո հետ վերադարձան եւ այստեղ արդեն մեր ուժերով կազմակերպեցին ուսումնամարզական հավաք։ Իսկ այդ պահը, որ ասում եք, այսինքն պետությունը, ԿԳՄՍ նախարարությունը, օրինակ սպորտի նախարարությունը մի անգամ զանգեր մեզ, հետաքրքրվել ինչ պայմաններում ենք մարզում, ինչ խնդիրներ ունենք, եւ այ այդ խնդիրը մենք բարձրացնենք, որ մենք ուզում ենք ուսումնամարզական հավաք անցկացնել արդ երկրում, օրինակ կգնայինք Ուկրաինայի հետ Թայլանդում ուսումնամարզական հավաք անցկացնեինք, կամ կգնայինք Ռուսաստանում, Ռուսաստանը աշխարհի առաջի եւ եվրոպական խաղերի մրցումների առաջի տեղ են գրում, կգնանք եւ Դաղստան, դաղստանցիների հետ կպատրաստենք եւ ավելի մեծ փորձ կունենանք։ Չգնալով եւ չպատրաստվելով նման մեծ պետություններում, որոնք առաջատար են, Նարեկը ամեն դեպքում բրոնզե մեդալ նվաճեց, խնդրեմ ես ցուցադրեմ, Նարեկ, խնդրեմ ասել, չպատրաստվելով այնտեղ, որտեղ եփվում է, այսպես ասած, մուայթայի հիմնական երկը, ինչպես է ստացվում, որ մենք կարողանում ենք նվաճել մեդալներ։ Կան գաղտնիքներ։ Գաղտնիքը առաջ հերթին ընկեր Կարենինա, ով ջանք երանգ չի խնայում իմ մարզումներին, իր ժամանակն էլ շատ տրամադրում ինձ, ու բացի այդ էլ երևի մեր երկիրն է, որ ավելի շատ բնավորություն ցույց տվող երկիր է, մեր մարզիկները ավելի շատ բնավորություն են ցույց տալիս մրցումներում, ու անատականում հենց դրանով ենք մենք ուժեղ, որ կարանք մեզանից լավ պայմաններում պատրաստված մարզիկներին հաղթենք։ Չէ, բայց որ ունենանք հնարավորություն, օրինակ Թայլանդում կամ Չինաստանում, կամ Ռուսաստանում, թեկուզ մարզվելու, ավելի լավ կլինի, արդյունքները ասած ավելի լավ կլինեն, որտեղ որ տեսնում ենք իրանք ինչ պայմաններում են մարզվում, ինչից ինչ են դառնում, ասենք մենք էլ մեկ չմես
Karen, երբ որ տեսնում ենք, թե ինչ պայմաններում են մարզվում, մենք որևէ կերպ փորձում ենք այդ ամենը վերցնել եւ լոկալիզացնել, տեղայնացնել այստեղ, որ արդյունք ունենանք։ Պատասխանը բնականաբար տեսնում ենք, անհրաժեշտ ամբողջ պարագաները գիտենք հիանալի որոնք են, ուղղակի այդ ամեն ինչը կապված է հնարավորության հետ, հա, զալերում ֆինանսի, այո, միանշանակ ֆինանսային հնարավորության հետ շատ ժամանակ, ասում միջև այս վերջի օգնությունը օլիմպիական կոմիտեն մեզ տրամադրեց, հատկացրեց, միշտ աջակցել է մեզ սատարելա ֆեդերացիայի նախագահան միայն, ուրիշ ոչ մեկ, ընկերությունով եւ այլ իր անձնական միջոցներով, անգամ եղել է դեպ, որ անձնական մեքենան ա դրել գրավ, որ գնան մրցումի տղաները, այսպես ասեմ, եթե մենք ուզում ենք հիանալի սպորտսմեն, պետք է նաեւ ապահովենք այդ ամենը, դահլիճում անհրաժեշտ ասենք ռինգ, տանձիկներ եւ այլ անհրաժեշտ պարագաներ, որը որ գալիս է, որը կը լա պետք է լինի, իսկ ԳՄՍ-ն է, որ գոնե հետաքրքրվեր, էլի ես մի բան եմ ասեմ, նկատել եմ, կարծեմ որոշակի սպորտսմեններին, անգամ Ռուսաստանի մրցաշարին մասնակցած սպորտի վարպետ, Հայաստանի միջազգային տարբեր սպորտի վարպետներ են տվել, հա, կոչում, ոնց ասենք, մեզ դեռևս ոչ մեկ ոչ մի բան խաբար չի արել, էլի կարծես թե անտես ենք, որ հուսանք, որ հերթը նաև ձեզ էլ եւ մեզ էլ կհասնի։ Այսօր Նարեկը նշեց, որ մեր սպորտսմենների դեպքում ավելի առաջնային այսպես լինում բնավորությունը, հետաքրքիր է մեր տղաները այդ բնավորությամբ գալիս են, թե դուք ինչ որ այդ բնավորությունը մարդու բնավորության այդ ամեն հատկանիշները, դա հոգեբանական է, մարզումների ընթացքում այդ ամեն ինչը աշխատում ենք այդ ուղությամբ, այո, շատ ճիշտ ասեց, բնավորությունը շատ մեծ կապում է այդ ամենի հետ, ուղղակի ասածից մի իմաստ նրան մեկ կայանում խի բրոնզ, խի ոսկի չէ, ու խի մի հատ, խի 3 հատ, 4 հատ չէ, որովհետև 4 մարզիկով էին ներկայացել, խի չլինի քանակը ավելի լավ, ավելի բարձր, բայց դա ինչի համար ասածի մեջ նաև հակառակ կողմն էլ կա, որ լավ է, որ բրոնզը կա, հնարավոր եւ չլիներ բնականաբար, բայց որ հասկանում ես, եթե լինեին անհրաժեշտ բաները, հա, անհրաժեշտ վերաբերմունքը, թե կուզ լիներ անհրաժեշտ, ես կարծում եմ, որ էլ ավելի լավ կլինի։ Դե, իհարկե, միանշանակ։ Բոլորս էլ հայ ենք, Հայաստանում ենք, քիչ սպորտսմենը չեն, որ թողել են մեր երկրի ժամանակին գնացել են, ինչի համար։ Հենց այդ պայմանը։ Մարզի հետ կապված, այսպես մարզերում ավելի շատ են, չէ՞, դժվարությունները։ Առաջարկում եմ, հա, այս պահին գնանքովաս վերադառնանք եւ արդեն խոսենք մարզերի դեպքում, այնտեղի մարզիկները ինչ են անում։ Կգանք իջ հետո։ Այս պահին սառեցնենք այս պահը եւ փոխենք եղանակը, վայելիր դուել մեզ հետ Օտ Մարտինապահ պաղակների բազմազան եւ համեղ տեսականուց որևէ մեկը։ Սերուցքային կարաքով, իտալական թխվածքաբլիթով պատրաստված սենդվիչ։ Սերուցքային կարաքով, իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո։ Սերուցքային կարաքով, խրթխրթան կոնով եւ հյութեղ ելակի օշարակով պատրաստված պաղպաղակներ Օտ Մարտինա։ Համին դիմակայելը անհնար է։ Այ հիմա գնացինք գովազ դիտելու եւ վերադառնանք, շարունակենք զրույցը։ Վերադարձանք բարեկամներ, IFMA Muay Thai նախագահ Արտակ Վրուցյանն այստեղ, հավաքականի երկրորդ մարզիչ Կարեն Գրիգորյանը եւ մարզիկ Նարեկ Խաչիկյանը, ով բերել է նաեւ բրոնզը 60 կիլոգրամ քաշայիններից։ Զրուցում ենք իհարկե վերջին առաջնությունից։ Եկեք հասկանանք, թե Նարեկը ինչ հետ է մրցել, ինչպես եղավ հաղթելը, որտեղ պետք եղավ այդ բնավորությունը ամեն դեպքում։ Առաջ մենամարտես գերմանացի մարզիկի հետ էր, ինչ ներկայացնեմ իրան, WMS-ի վարկածով ինքը չեմպիոներ 27 կիլոգրամ քաշային կարգում, իրան հաղթելը ավելի շատ հենց անակնկալի բերելով ստացվեց, երկրորդ ռաունդում նոկաուտի ենթարկեցի, ու ինքը կարծում չէր սպասում, որ արագ գրողներա լինելու իր վրա, ու այդպես ստացվեց իրան հաղթելը։ Այդ գերմանացուն շարքից հանեցինք, ով էր գալիս հաջորդը։ Հաջորդը բելգիացիներ, ով լավ պատրաստված տղա էր, ինքն էլ դարձավ չեմպիոն, մրցաշարի չեմպիոն ինքը դարձավ, ինձանից հետո մի օգու էլ հաղթեց, դարձավ խաղերի չեմպիոն, իրան չհաջողվեց հաղթել 27-30 հաշվով պարտությամբ։
սկզբի համար պարտվեցի, ես վստահ եմ, որ սա ևս ինֆորմացիա է, թե ինչ պիտի անել հետո, որպեսզի կամաց կամաց բարելավել արդյունքները։ Հա, մրցակիցներին հետաքրքրեք նաև, մրցակիցներին հետաքրքրեք ճանաչում եք, այսինքն նախապես տեսանյութերը նայում եք, փորձում եք բնավորությունը հասկանալ, դե բնականաբար իրենք էլ ձեր դեպքում են անում։ Բացի տեսանյութները մրցաշարը լինում է, օրինակ Եվրոպայի առաջնություն կամ աշխարհի առաջնություն, մենք իրենց արդեն ճանաչում ենք ընթերից։ Ну как это? Ринг հանդիպել եք իրար հետ։ Չէ, քաշեր կա, որ մենք օրինակ եվրոպական խաղերը չկար 57-54, 63.5, ինքը օլիմպիական կարգով է, այտենց 5 քաշեր դրած, 60, 67, 71 եւ այդպես։ Այսինքն ինձ հաղթող բելգիացին ինքը 54 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող մարզիկ էր, ով 3 տարի է աշխարհի չեմպիոն է դառնում ու եվրոպայի տեղից արդեն իրան գիտեն։ Ուժեղ մարզիկ է, ինչ խոսք։ Պարոն Բրուտյան, մենք խոսում ենք ռինգից, նոկաուտից, բայց եկեք ընդհանուր հասկանանք մուայթայը ինչ մարզաձև է, որովհետև մենք տիրապետում ենք թեմային, բայց մեր հերոսապիտողները մի տեսակ ոնց որ կծկտուր եւ չեն հասկանում, սա ինչ է, ինչ չէ, ինչ սպորտաձևի է նման։ Ես հարցազրույցին պատրաստվելուց առաջ իմացա սպորտաձևի։ Չգիտեմ, գուցե իմ բացն է, գուցե մուայթայը բացեմ, փակեցի 2000 տարվա պատմություն ունի։ Թարգմանաբար նշանակում է թայլանդական բռնցքամարտ, ութ վերշուտների սպորտաձև եւ համարվում է Թայլանդի ազգային սպորտաձևը։ Մշակվել է, այսինքն որ եթե ինչ-որ մեկը գնա Թայլանդ, ամենուր ինքը կտեսնի մուայթայը։ Մեր երկրում 2010 թվականից ես եմ հիմնադրել IFMA Muay Federation, միջազգային հենց ֆեդերացիայի առաջին իսկ օրվանից ես եմ եղել նախագահ ֆեդերացիա, բայց սկզբում եղել է ակում, ընդհանրապես 10 հոգու եմ ես մարզել, ու այնպես չի ով որ ով ուզի ցանկանում, դու պետքա գնաս սեմինարների, սեմինարեր անցնես, հա, նույնը ես եմ գնացել, հետո այն մարզիչներ, ովքեր որ ցանկացել են միանալ մեր ֆեդերացիային, այն ոճերը, որոնք որ նման են եղել մեր ոճերին, նաև այդ մարզիչների հետ ենք մենք աշխատանք տալիս, օրինակ տեսեք, գնում են Եվրոպայի մրցումներ, մարզիկը մարզիչը այնտեղ բավականին մեծ բաներ ես դու սովորում, այնտեղ լինում է մարզչական սեմինար, այնտեղ լինում է մրցավարական սեմինար, նաև մի մարզիչը, եթե գնում է Եվրոպայի մրցաշարի, մյուս ինքը գալիս է իր տպավորությունները, ինքը արդեն ուրիշ ձևա մտածում, ուրիշ ձևա սկսում մարզել։ Եվ այդպես տարես տարի մենք զարգացել պրոպագանդել ենք մուայթայը Հայաստանի Հանրապետություն, նաև Արցախում։ Մենք ունենք ավելի քան 1000, բայց ես 1000 մարզիկ են, բայց ես վերջին իրադարձություններում Արցախում մի քիչ հետ նահանջեց, բայց մեր արցախցի մարզիկները շատ բավականին ուժեղ են։ Մուայթայը, այսինքն նման է բռնցքամարտի, ռինգում են նրանք։ Այո, մենամարտում են ռինգում վերջույթներով, մենամարտում են ռինգում տրամատիկ սպորտաձև, ծնկով, արմունկներով, գծումներ անելով։ Մի խոսքով հայերեն ասած, ֆուլ սպորտաձև է։ Եվ շատ կոպիտ չոր, միաժամանակ աշխարհում ամենապաշտպանված սպորտաձևն է, որովհետև մինչև 17 տարեկան եւ մինչև 23 տարեկան Եվրոպայի աշխարհի առաջնության ժամանակ, նաև մենք Հայաստանի առաջնության ժամանակ պաշտպանիչներ կան, որովայնի պաշտպանիչներ, գլխարկներով պաշտպանիչներով են մենամարտում։ Նոր է տարիքից բարձր, որովայնի պաշտպանիչը դուրս է գալիս, մնում է գլխի պաշտպանիչը, ձեռքերի եւ ոտքերի։ Իսկ պրոֆեսիոնալում միայն ձեռնոցներով են պաշտպանիչներն են մնում։ Նաև մուայթայը շատ ինչով է շատ առավելություն ունի այլ հարվածային սպորտաձևերից, որովհետև ինքը կարող է սիրողականից նաև շատ հեշտությամբ պրոֆեսիոնալ մենամարտել։ Օրինակ Նարեկը, տեսեք, Եվրոպայի 3-րդ մրցանակակիրը 2022 թվականին, բայց դրանից հետո նաև 22 թվականին ինքը նվաճել է Աբխազիայում կայացած պրոֆեսիոնալ մենամարտի գոտին, աշխարհի չեմպիոնին է հաղթել։ Իսկ վերջերս ապրիլին Թբիլիսի քաղաքում Վրաստանի տեղի ունեցած իսկ ինտերկոնտինենտալ քինգբոքսինգի գոտին, որը նույնպես մասնակցեց Նարեկը եւ հաղթեց Կովկասի գոտին, այդ գոտիններ ինքը պետքա պաշտպանի։ Այսինքն ինքը բռնցքամարտի նման է։ Դու կարող ես սիրողական մասնակցել Եվրոպա աշխարհի առաջնություն, եթե քո հնարավորությունները ներում են, դու ռեյտինգ ունես, քո կարգավիճակը աստիճանը բարձր է, ռուս անգլերեն ասած level-ը բարձր է, թույլ է տալիս դու պրոֆեսիոնալ ասպարեզում կարող ես անել։ 2010 թվականից է ակումբը գործում եւ այո, զառայ հարցը շարունակելով, ովքեր կարող են մասնակցել, այսինքն մարդիկ, ովքեր ունեն որոշակի սպորտային հմտություններ, բնավորություն, չգիտեմ, պարապել են մեկ այլ սպորտաձև եւ կարող են ընդգրկվել, թե զրոից կարող են մեկ։ Զրոից 6 տարեկանից բարձր թույլատրվում է, որ
թե տղաների, թե աշխարհի մարզումները։ Նաև հասակ տարիքում են գալիս, հասուն, ասենք 30 տարեկան, մենք մարզիկներ ունենք, որոնք 30 տարեկանից գալիս են, մարզում են, սիրողական, հետո հետս հետ ցանկություն են հայտնում նաև մասնակցել արդեն մրցաշարերի, եթե հնարավորություն է թույլ է տալիս։ Իսկ որ դուք ասում եք, մի քիչ քիչ է, դա ինֆորմացիայի պակաս կա, որովհետև օրինակ նույն բանը այնտեղ Թիբիլիսիում կամ Վրաստանում ասեն Մուայթայ, բոլորը հասկանում են, Ռուսաստան մանավանդ, դա ինֆորմացիայի պակաս է, եւ դա պետականորեն միջոցներով պետք է այդ լծակները լծվի, ասենք լուսաբանվի եւ ավելի շատ, որովհետև միջազգային մրցաշարեր են լինում, շեշտը դնում են հենակետային սպորտաձևերի վրա։ Եկեք նարեկիցի հետ ճշտենք, թե քանի տարվա նա փորձառություն ունի եւ որքան է պետք, որպեսզի կարողանա, չգիտեմ, գոնե թե բրոնզե մեդալակիր դառնա։ Եկ քանի ժամ է պետք աշխատել օրվա ընթացքում եւ քանի տարի է զբաղվում մուայթայով նարեկը։ Մուայթայով զբաղվում եմ 4 տարի, բայց 9 տարեկանից է զբաղվել եմ կիկբոքսամարտով։ Դες որ ասեմ, ինչ-որ տարի կա, չկա, էլի կախված է քո աշխատասիրությունից, ինչքանով ես դու ցանկանում ունենալ հաջողություններ, ինչքան է ժամանակ տրամադրում, չես կարող ուրա 2 ժամ պարապես ու դառնաս Եվրոպայի կամ աշխարհի չեմպիոն կամ 2 ժամ քեզնից մնացած 4 ժամ մարզիչից ըստ ամենայնի։ Այո, չի կարող, էլի դες լինի։ Օրը 4 ժամը, 6 ժամը գոնե պետք է հատկացնես, շաբաթը 6 օր պարապմունք անես։ Օրական 2 պարապմունք։ Նարեկի պատմությունը, նրա success story, ինչպես ասեմ, հաջողության պատմությունը իմացանք։ Հա, բայց կան երիտասարդ փոքրիկներ, երիտասարդներ, փոքրիկ նարեկներ եւ պոտենցիալ, հա, այսպես աչքի առաջ ունեք այնպիսիններ։ Այո, կան, տղաներ կան, լավ մարզվում են։ Ասած առաջ չգնենք, հետագայում շատ լավ սպորտսմեններ էլի կունենանք։ Պոտենցիալը կա, մնում է նախատեսյալներն էլ լինեն, ինչպես ասում ենք, ինչպես նշեցիք։ Դե մեր հաղորդումն էլ ըստ ամենայնի հենց դրա մասին է, որպեսզի այդ լուրը կամ այդ ինֆորմացիան գնա եւ ճիշտ տեղը իր գտնի եւ հասնի։ Հուսանք մեր մյուս հանդիպման ժամանակ արդեն դուք ավելի շատ կլինեք, իսկ ձեզանից ավելի շատ կլինեն ոսկիները այստեղ։ Դա ամենակարևորն է։ Զար, հիշեցնենք, որ մեր հյուրերն էին Իֆմա Մուայթայի նախագահ Արտակ Բրուտյանը, հավաքականի երկրորդ մարզիչ Կարեն Գրիգորյանը եւ մարզիկ Նարեկ Խաչիկյանը, ով ձեռնունայն չի եկել, եւ մաղթում ենք ամենայն հաջողություններ, որպեսզի ոսկին նվաճվի վերջապես եւ կնվաճվի։ Եվ գոտին էլ պահեք, ինչ որ այդպես գոտի կար, որը պետք է պահել։ Այո, ես վստահ եմ, որ կպահվի։ Իսկ այս պահին դիտենք Գովաստ Շանթի եթերում։ Գնացինք։ Այսօր բոլորովին ուրբաթ է, իսկ ուրբաթ օրերը մարդիկ կես ոտք շուտ են դուրս գալիս աշխատանքից, որպեսզի մի որևէ հետաքրքիր գործ կազմակերպեն ընկերներով։ Մենք առաջարկում ենք հիմիկվանից լավ երաժշտություն, որպեսզի դուք ձեր գործը միջև վեր ճանեք, որ կես ոտք դուրս չգաք աշխատանքից։ Երաժշտություն մեր եթերում, համեցեք։ Դե վերադարձանք։ Այո, եւ այսպես էներգետիկ երաժշտությամբ շարունակենք շատ հետաքրքիր թեմայից խոսել։ Էներգետիկ զրույց պիտի ունենանք։ Ինչպես սկզբում էինք խոստացել, խոսելու ենք ջրի եւ շատ ջրի մասին։ Մեկ շաբաթ ու ջրի ճամփան ձեզ կարող է տանել Տավուշի մարզ, ուր վարթա վառը նշում են առավել վառ, առավել հետաքրքիր, հագեցած։ Ուլիսի 15-ին եւ 16-ին Տավուշի մարզի կողբ գյուղում սպասվում է կողբ վարթա վառ փառատոնը։ Ինչու վարթավառը հենց այստեղ է պետք տոնել, կգայթակղեմ կոբ հիմնադրամի տնորեն Մարիա Պետրոսյանն ու նախագծի PR պատասխանատու Սոնա Վերցյանը։ Բարև ձեզ, բարի լույս։ Բարի լույս։ Մենք նախատիպ ունեցել ենք կողբում վարթավառ նշելու։ Ավանդույթ է դառնում ըստ ամենայնի։ Ինչ ունենք այս տարի, ինչով է տարբերվելու նախորդ տարվանից։ Արդեն երկրորդ տարին կազմակերպում են կողբ վարթավառը, նախորդ տարի առաջին անգամ էր ու բավականին մեծ ոգևորություն առաջացրեց համ մարզի բնակիչների շրջանում, համ Երևանի հյուրերի, զբոսաշրջիկների շրջանում, ու դա էր պատճառը, որ որոշեցինք երկրորդ անգամ էլ կազմակերպել, արդեն ավելի մեծ, ավելի նախապես որոշված հատուկ առանձնահատկություններով, որպեսզի առավել հարմար լինի բոլորին գալ մասնակցել, քանի որ մասնակցությունը անվճար է, բոլոր ցանկացողները կարող են գալու ներկալինել այդ տոնախմբությանը։ Ինչու Տավուշում եւ ինչու հենց կողբում Նոեմբերյանի տարածաշրջանում, քանի որ տարածքում հատուկ կարևորություն է տրվում վարթավառին,
նախքան փառատոնը անգամ այն մեջ հուքով էր նշվում ու տարածաշրջանի ամենասիրելի տոներից մեկն էր ու հենց դա էլ պատճառներ, որ որոշեցինք հենց կողբում նշել, որպեսզի բոլորին ցույց տանք, թե ինչ մեծ խանդավառություն կա այնտեղ տոնի նկատմամբ ու բարակենք այդ ոգևորությամբ։ Ինչ են տեսնելու, ինչ է ներառված ծրագրում, ինչ է լինելու, գիտեմ, որ լինելու են նաև համերգային հատվածներ, լինելու է համեղ, այսպես հյուրասիրություններ, գաստրոտաղավարներ, էլ ինչ են տեսնելու։ Ցանկացած պատկերացումի, ցանկացած նախասիրության մարդ իրեն հարմարավետ ինչ-որ մի անկյուն գտնելու է այդտեղ, կողբը բաժանված է տարբեր գոտիների և տալիս է հնարավորություն նույն միաժամանակ գտնելու քեզ հարմար և քեզ համար այդ պահի էմոցիաներից պատասխան տվող, այսպես ասած, տիրույթ։ Կա արվեստի գոտի, կա գաստրոգոտի, այսինքն սնունդի հետ կապված ցանկացած այդ պահին ձեր մտքին եկած ուտեստ ձեզ համար հասանելի է լինելու, որովհետև թե տարածաշրջանային ավանդական խոհանոցն է ներկայացվելու և թե այդ սեզոնին, այդ ժամանակաշրջանին բնորոշ մրկերից սկսած վերջացրած հայկական բնորոշ չրերով, տարատեսակ, ինչ ձեր մտքով անցնի, միանշանակ գտնելու եք այդտեղ։ Լինելու են աշխատարաններ, որոնք որ մեր արհեստի գրեթե բոլոր այն կարևոր կետերը, որոնք որ մեզ ինքնաճանաչողության հնարավորություն են տալիս, անպայման ներառված են, այսինքն եթե դուք ուզում եք օրինակ թաղիքագործության ծանոթանալ, միանշանակ բրդի հետ աշխատելու բոլոր հունարներին ձեզ ծանոթացնելու են հենց այդ աշխատարաններում, լոկալ մասնագետները։ Բացի դա նաև լինելու է արվեստի գոտի, որտեղ որ ներկայացվելու է հանգստի գոտի, որտեղ ներկայացվելու են գեղանկարներ և տեղի լավագույն նկարիչների և բացի դա նաև երեխաների աշխատանքներն են ներկայացվելու։ Այդտեղ լինելու է յոգայի հնարավորություն, մի քանի անգամ օրվա ընթացքում յոգայի դասընթացներ են լինելու, արոմաթերապիա է լինելու, պարային թերապիա է լինելու, եթե լարված աշխատանքային, չգիտեմ, 3 ամիս եք ունեցել կամ ամբողջ տարին է եղել լարված, միանշանակ այստեղ թոթափվելու, հանգստանալու լուրջ հնարավորություններ եք ունենալու, որովհետև իսկապես մասնագետներ են ներգրավված։ Հանգստի գոտում ունենք նաև կինոդիտման հնարավորություն, հայ կինոդարանի լավագույն հումորային լավագույն ֆիլմերն են ներկայացվելու, թեթև վավերագրական նաև, այսինքն մշակույթի ծանոթացման ամենակարճ ճանապարհներն են ընտրված և ամենասիրելի հուզական ճանապարհներն են ընտրված, որոնք որ մեզ և հանգստի և ճանաչողության հնարավորություն են տալիս։ Գլխավորի մասին խոսենք, երբ են ջրվելու։ Ամսի 16-ին։ Ժամը քանիսից քանիսն է լինելու։ Ժամը մոտավորապես 12-ից արդեն կսկսվի այդ ընդհանուր պրոցեսը։ Նախատեսում ենք, որ մի 2-3 ժամ այդ ընդհանուր կիրականացվի ազգային պարով, երգով ուղեկցվելով և արդեն երեկոյան մոտավորապես 4-5-ին արդեն օրը կամփոփենք, տոնակատարությունը արդեն կավարտվի։ Նշեմ, որ մեզ է միանալու Վարքայոց ազգագրական պարերի խումբը, որ ովքեր որ նախատեսելու են բոլոր այդ ազգային պարերը, խաղերը, ծեսերը ու նաև հյուրերին են մասնակից դարձնելու այդ ամեն ինչին, բացի դա նաև տեղի մշակույթի տարբեր մասնակիցները, թվում պարի խմբեր, երկրախմբեր, տեղի բոլորը մասնակցելու են ու դա հենց այն լծակն է, որը փորձում ենք օգտագործել, որպեսզի տեղի մշակույթը հնարավորինս հասանելի ու ընկալելի դառնա նաև մայրաքաղաքից եկող հյուրերի համար, այսինքն դա նաև տարածելու խնդիր է լուծվում։ Ձեր խոսքում նշեցիք, որ այն նոյեմբերյան շրջանի մանավանդ կողբում վարդավառը լրիվ այլ նշանակություն է, լրիվ այլ կերպ են նշում։ Ինչ տարբերություն կա Երևանի կամ առհասարակ Հայաստանի մնացած բոլոր մարզերի տոնը նշելու տարբերության հետ, չէ՞ որ տպավորությունը, որ եթե վարդավառ դույլով ջուրը լցրեցիր մյուսի վրա, կռիվ եղավ, ժպիտ եղավ և այլն գնաց առաջ, ինչ տարբերություն, ինչ գրավչություն ունի կողբի վարդավառը։ Նախ երբեմն օրն է տարբեր լինում, Տավուշի մարզը հատուկ օրեր ունի, ամեն տարածաշրջան երբեմն տարբեր օրերի է ընտրում, սովորաբար դա լինում է հուլիսի վերջին կիրակի օրը, այսինքն տենց երբեմն օրը տարբեր է լինում, քանի Երևանում են նշում, բացի դրանից նաև տեղում մեծ սովորույթ կա, որ ընտանիքը
ընտանիքներով հավաքվում են, գնում են աղբյուրներ լեռների ավելի շատ մոտ ու փորձում են այդտեղ ընտանեկան ձևով կազմակերպել, այսինքն էլի ջրոցին դինում է, բայց ընտանեկան միջավայրում է լինում այդ աղբյուրների հարևանությամբ, ինչպես նաև պարտադիր ուտելիքներ ուտեսներ կան տեղական, որ բոլորը պատրաստում են ու այդ ուտելիքները Եվ մենք ունենալու ենք նաև այդ ուտելիքների ուտեսների հյուրասիրություն, որպեսզի բոլոր հյուրերը կարողանան տեսնել եւ ծանոթանալ համին, ինչպես նաև պատրաստման գործընթացին։ Դեռ կգանք այդտեղ, ջրից էլ ճշտենք։ Ջուր կա։ Այո։ Շատ քիչ, ինչքան որտեղից եք ջուրը վերցնելու, ուր են նրանք գնալու, ջրի ետևից գնալ են, թե ջուրն է նրանց մոտ գալու։ Ջուրն է նրանց մոտ գալու այս դեպքում, տարածաշրջանի աղբյուրներից է ջուրը, եւ նաեւ ջրցան մեքենաները մեզ կօգնեն այս հարցում, կբերեն ջուրը, ինչպես նաեւ կջրեն մասնակիցներին։ Միակ տարբերակն է, երբ ջրցան մեքենա ասելիս ժպիտ է առաջ։ Այո։ Այո, ջուր կա եւ ամբողջությամբ կբավականացնի, որպեսզի 2 օրը շատ գունեղ ու ջրոփլի անցնի, բոլորը մեծ ոգևորությամբ ինձ թվում է կմասնակցեն նախորդ տարվա փորձից, դա է հուշում։ Նախորդ տարի մոտ 3000 մասնակիցներ ունեցանք ու էլի 2 օր բավականին ակտիվ անցավ։ Իսկ բավականին ընդունված է ներկայումս հայկական տարբեր փառատոնների շրջանակում ներգրավել օտարազգի բլոգերների, ովքեր ունեն մեծ լսարան, որպես ինչ-որ առումով այլ լեզվով ավելի տարածվի, հա, զբոսաշրջային հետաքրքրությունը մեծանա տվյալ տարածաշրջանի նկատմամբ, ձեր դեպքում կիրառվում է դա, թե ոչ, առհասարակական այնպիսի հյուրեր, ովքեր աշխարհին կպատմեն, թե ինչ է կատարվում Տավուշում։ Զբոսաշրջիկներ ընդհանրապես նախատեսում ենք, որ լինելու են, մի քանի տուրիստական ընկերությունների հետ էլ պայմանավորվածություններ ունենք, որ իրենք էլ պետք է աշխատեն այդ ուղությամբ, որպեսզի ավելի հասանելի լինի, դե քանի որ գիտեք, հեռու է մի քիչ կողբը, այդ տրանսպորտի եւ այլնի հարցերը իրենք կհամակարգեն, կոնկրետ այդպիսի օտարերկրյա լրագրողներ կամ ինչ-որ բլոգերներ, բլոգերներ, որ հրապարակել ենք հատուկ, այս պահին չեմ մտաբերի կարծես թե, բայց ունենք մարդիկ, ովքեր որ տեղի բլոգերներ կլինեն կան լուսաբան են գործընթացը։ Բացի դա նաև ունենք հյուր DJ Պանտելիսը Հունաստանից, որն իր գործունեությամբ իր հայ մշակույթին ինչ որ կերպ անդրադարձավ, որտեղ իր կատարումների ժամանակ երբեմն լինում են նաև հայկական երաժշտության հետ միքսեր, որոնք որ ներկայացվում են երաժշտասերին, այս առումով ուշադրությունը այսպես են գրավել։ Բացի դա նաև այդ զբոսաշրջիկների հետ համագործակցությունը հենց տուրիստական գործակալությունների հետ է, որոնք որ շատ ավելի լավ ճանաչում են, թե որ խմբերին ինչպես կարելի է ուղղորդել եւ ինչպես կարելի է հետաքրքրություն առաջացնել, այստեղ հայկական մշակույթը այնքան ակտիվորեն է ներկայացված, որ վստահ եմ 1-2 լուսաբանում տալու է մեծ հնարավորություն մարդկանց հետաքրքրությունը առաջացնելու, եւ արդեն այդ հետաքրքրությունը կա։ Դա բացի դա ունենք նաեւ կամավորներ, ովքեր մի քանի լեզվի են տիրապետում, եւ այս առումով հասանելիությունը եւ կոմունիկացիան տեղի տարածքում ապահովելու են, հաղորդավարները նույնպես որևէ խնդիր լեզվի հետ կապված չունեն, Հայկն Պետրոսյան, ով ինչպես գիտեք, տարբեր լեզուների տիրապետում է, թե ֆրանսերենի, թե անգլերենի, թե ռուսերենի, այս առումով որևէ խնդիր չեն ունենալու, եւ Անին Խաչիկյան, այո։ Իսկ ինչ արտիստներ են ներգրաված, ում համերգները, ում երաժշտական կատարումները կարող են լսել այցելուները։ Հա, որովհետեւ ասացիք, որ նաեւ երաժշտական է։ Այո, ունենք նախ առաջին հերթին տեղի երաժշտական խմբերի համերգը, որը որ տալու է հնարավորություն տեղի մշակույթի պատկերացում կազմելու։ Երաժշտախմբեր են, երեխաներ են, բացի դա նաև արդեն կայացած երաժիշտներ են, ովքեր իրենց աշխատանքները կներկայացնեն, իսկ երեկոյան կլինեն DJ-ներ, տեղի DJ-ներից կունենանք Դայրո եւ Գուևային, իսկ բացի դա ունենք նաև Նեմրա, ունենք Սիրուշո եւ արդեն DJ Պանտելիսը Հունաստանից։ Բավականին բազմեր ասին է, թե 15-ին եւ 16-ին։ 15-ին եւ 16-ին, 16-ին տեղի DJ-ների մատուցած երաժշտական ճաշակը կունենանք, իսկ 16-ին։ Իսկ 15-ին ունենալու ենք ամբողջական այս համերգները, եւ տեղի երաժիշտների, եւ Նեմրա, Սիրուշո, DJ Պանտելիս։ Ինչպիսին է հետաքրքրվածությունը վերաբերմունքը տեղի բնակիչների, որովհետեւ ապա մայրաքաղաքակենտրոն տարբերակ է, եւ անցած տարի նրանք կարող է եւ չհասկանան, թե ինչ է տեղի ունենում, բայց այս տարվան սպասում են, թե չէ, եւ արդյոք այս
տարբերակով փորձում եք որևէ կերպ խթանել այնտեղի զարգացումը։ Միանշանակ ես այս տարվա հետ կապված մի երկու նշում անեմ եւ Մարիան ավելի լավ կներկայացնի նախորդ տարին, կարծում եմ, որտեվ իր խորը մասնակցությունը եւ իր պատասխանատվությամբ ամբողջությամբ անցել է նախորդ տարին։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ սա ագրոտուրիզմի զարգացման լավագույն ճանապարհներից մեկն է, որովհետեւ տեղի բնակիչները իրենց մասնակցությամբ, անմիջական մասնակցությամբ, թե որպես հյուրընկալներ, թե որպես միջոցառման մասնակիցներ, իրենց պատկերացումն ու վերաբերմունքը փոխում են տարբեր երևույթների, սկսած սպասարկման ոլորտից, վերջացրած ուղակի հաղորդակցման մշակույթից, որովհետև տարբեր տեսակի, տարբեր բնավորության եւ տարբեր ազգերի ներկայացուցիչներ են լինում, այո, ակտիվությունը, ոգևորությունը, որ կարող ես ունենալ զարգացում, մայրաքաղաքային ակտիվության ներկայությունը տարածաշրջանում, կարծում եմ, որ մի շարք կամային հատկանիշների ձևավորման հիմք է։ Այստեղ դու հավատում ես, դու հասկանում ես, որ այ մի փոքր զարգացնելով քեզ, ինքնակրթելով քեզ, կունենաս բոլորովին այլ որակ։ Սպասարկումն էլ, եթե նախորդ տարի ինչ-որ դրսևորում է եղել, որը քեզ այդքան հարմար չի եղել, այս տարի քո պատկերացումները շատ ավելի բաց են եւ հնարավորությունը ինքնադրսևորման շատ ավելի բարձր որակի է լինում։ Եվ եկեք նախորդ տարին կապենք, կան արդեն համագործակցություններ, որ սպասում են, զանգում են, ինչ հեղակ, ոնց հեղակ, ինչ են կանելու, ոնց են կանելու։ Այո, ինչպես Սոնան ճիշտ նշեց, նախորդ տարի եթե խնդիր ունեինք նաև, որ բնակիչներին հա տարածաշրջանի նաև ներգրավենք, այս տարի այդ ներգրավվածությունը անկախ մեզնից իրականացվել էր, անգամ դեռ չէինք հայտարարել, որ երկրորդ տարին էլ է լինելու, երբ որ փառատոնը ամենամյա է լինելու, արդեն իսկ այդ մեզ սպասումը եւ պատրաստակամությունը եւ կապվել, տեղեկացնել, որ իրենք սա են արել, սա են արել, արդեն սա էլ է հնարավոր անել, դա կա ու շատ մեծ ոգևորությամբ է դա, նաև որ տեղում ես արդեն գնում եւ շփվում, տեսնում ես, թե երեխաները բոլորը ամեն մեկը ինչով կարողանա, ինչ որ ձևով ներգրավված է, թե լինի տեղի երաշտական խումբ, թե լինի որ տեղի դպրոցները պլաստիկ են հավաքում, որպեսզի դա դառնա արվեստի գործ մեր փառատոնի շրջանակներում եւ ներկայացվի, մոտ 2 ամիս դա հավաքել են եւ շատ ավելի մեծ ներգրավվածություն կա ու մենք իրականում անգամ չենք էլ սպասում, այս տարի նաեւ ավելի շատացել է հյուրատների քանակը, քանի որ նախորդ տարի առաջին անգամ էր այդ գիշերակացի հնարավորությունը բավարարվել էինք դրանով, ինչ որ տեղում կա, բայց այս տարի արդեն նաև մի քանի նոր հյուրատներ կան ու նոր սպասարկման որակով, նոր հնարավորություններով, որ իրականում շատ խոստումնալից է ու շատ ողջունելի է, քանի որ տեսնում են, որ փաստորեն պահանջարկը կա, փաստորեն հետաքրքրությունը կա եւ դա մղում է առաջացնում նորը ստեղծելու ու ակտիվացնում է մարսը, ինչն էլ հենց մեր նպատակն է, ակտիվացնել մարսը, կապել այն հնարավորինս մայրաքաղաքին ու հնարավորինս հասանելի ու ճանաչելի դարձնել մարզի ու տեղանքի մշակույթը բոլոր հետաքրքրվողներին։ Իսկ եթե այսպես ընդհանրական խոսենք հետաքրքրվածությունից, ինչպիսի հետաքրքրվածություն կա, սպասվածից ավելի, սպասվածից քիչ, կարող է եւ ավելի լավ լինել, կարող ենք նաեւ համեմատել նախորդ տարվա հետ։ Սպասվածից շատ ավելի իրականում, նախորդ տարի, եթե համատության համար նշեմ, մոտ 3000 մասնակից ունեինք ու Երևանյան ընկերությունները ավելի քիչ մասնակցություն ունեին, հիմնականում տեղի արտադրանքներ եւ այլն։ Այս տարի նաեւ Երևանյան ընկերությունների շատ մեծ հետաքրքրություն կա գալ իրենց արտադրանքով հայկական կիսվել ու հյուրասիրել նաև, ու բացի դրանից մասնակիցների թիվն էլ է կանխատեսվում, որ շատ ավելի շատ է լինելու, մոտ 5000 մասնակից ենք այս տարի սպասում, այո, քանի որ համ հնարավորություններն են ավելի շատացել, համ նախատեսված հարմարություններն են ավելի բարելավել։ Կներեք, այնպեսի արտիստների անուններ նշեցիք, որ մարդիկ ուզած չուզած պիտի գնան այդտեղ ներկա լինելու այդ ամերկին, ինչպես են գնալու։ Մենք մի քանի տարբերակ ենք մտածել, հա, որպեսզի անպայման հարմար լինի գնալը, քանի որ մոտ 3.5 ժամվա ճանապարհ է կողբը, սահմանամերձ այդ տարածքում է գտնվում Վրաստանի ճանապարհին, ունենք որ կարող են ջիջի շաթլների միջոցով գալ, դա ամենահարմար տարբերակն է, այսինքն մտնել, հավելվածով ամրագրել իրենց շաթլը, իրենց տեղը շաթլում եւ գալ այդ օրը մասնակցել, շաթլը իրենց կտանի եւ երկու հնարավորություն կա հետ գալու, երեկոյան 11-ին եւ հաջորդ օրը արդեն 3
գան, ցանկալի է որ գիշերակացով գան, քանի որ միջոցառմանը ամբողջական է 2 օրյա իր տեսքով, եթե միայն առաջօր մասնակցեն, շատ բան, օրինակ ջրոցու հատվածը գուցե չհասցնեն մասնակցել, եւ երկրորդ տարբերակը տուրիստական ընկերությունների միջոցով, որոնք որ տուրեր են կազմակերպել եւ շատ մաչելի արժեքներով հնարավոր է այդ տուրերին մասնակցելով գալ եւ բացի դրանից ճանապարհին այլ տեսարժան վայրեր էլ կտեսնեն, այդ թվում աղթալային նախատեսվում տուրերի այցը, նաեւ Բերթավանի ամրոցը կկարողանան տեսնել Գողբում մշկավանքը, եկեղեցին, այսինքն բավականին հագեցած է, նաեւ այդ տարբերակը կարող են ամրագրել, գրանցվել, իմանալ տեղ կա, չկա, ինչ պլատֆորմեր կան, որպեսզի հասկանանք հյուրատները կբավականացնեն թե ոչ։ Մեր պաշտոնական Instagram-յան եւ Facebook-յան էջերում Գող Վարդավար, ինչպես նաեւ event-ում ամբողջ ինֆորմացիան հասանելի է, նաեւ գործում է հեռախոսահամար, որտեղ ցանկացած հարցով կուղորթեն, բայց ես էլ մի փոքր ներկայացնեմ, հյուրատները այս պահին գրեթե սպառված են տեղերը, շատ քիչ է մնացել, բայց երկրորդ տարբերակով մենք բնակիչների տների տարբեր ունենք, այսինքն պատրաստ են հյուրընկալել, շատ քիչ սիմվոլիկ գումարի դիմաց կարող են գնալ եւ մնալ բնակիչների տանը, համ կլինի այդ մշակութային փոխանակությունը, նոր ծանոթություններն ու շփումները, եւ նաեւ ավելի մաչելի կստացվի ու այդպես հնարավորությունները հյուրընկալելու ավելի շատ կլինեն, քանի որ հյուրատները իսկապես չբավականացրեցին, եւ երրորդ տարբերակը ավելի էքստրեմալ պայմաններ սիրող մարդկանց համար վրանային ճամբարներ, այո, որքանով է կողբը հարմար իվենտի կամ միջոցառում անելու համար, եւ հաջորդ տարի նրանք արդեն սկսեցին կառուցել, վերանորոգել, այստեղ հրապարակը թող լինի, ինչպես է տրանսֆորմերացնում ես ամենը։ Այո, նախորդ տարվանից հետո նաեւ ճանապարհներն են ավելի բարեկարգվում, այս պահին նաեւ շենքերը, նաեւ մեր անակնկալներից մեկն էլ ընդեղ կտեսնեք, նաեւ շենքերից մեկի վրա հետաքրքիր արվեստի, այո, լինելու է, եւ դա էլ նաեւ շատ հետաքրքիր կստացվի, ու էլի շատ բավականին բարելավել է նախորդ տարվանից հետո, ու բավականին լավ է ստացվել։ Նաև շրջակա միջավայրի լուրջ հարց է լուծում, որովհետև ամիսներ շարունակ երեխաները հավաքել են պլաստիկ, այո, թափոն են հավաքել, եւ ի վերջո դա դառնալու է արվեստի գործ, որը նույնպես մշակութային պատկերացումի համար մեծ աշխատանք է, եւ տարածաշրջանի եւ քո տարածքին վերաբերմունքն է փոխում, որովհետեւ մենք մի փոքր բնության հանդեպ անտարբերություն ունենք, այս կերպ հենց դպրոցահասակների մոտ առաջանում է վերաբերմունք իրենց տարածքին, իրենց բնությանը, եւ հասկանում են նաեւ, որ դա կարող է կրկնակի վերամշակվել եւ օգտագործվել, եւ բացի դա դառնալ նաեւ արվեստի գործ, որը իրենց աշխատանքն է։ Ստացվում է Վարդավառը միջոց է տարբեր նպատակների, ոչ թե հենց նպատակը Վարդավառը։ Նպատակը Վարդավառն է, որը լուծում է մի շարք խնդիրներ, եթե ուշադրություն դարձնեք Կողբի նախագծերին, կտեսնեք, որ դրանք հիմնված են ինչ-որ երևույթների վրա, որոնք արժևորված են ընդհանուր արմամբ հասարակության կողմից, բայց դրանք լուծում են այն խնդիրները, որոնք առաջացված են հասարակության մեջ։ Այս Վարդավառի միջոցով սոցիալական պատկերացումի շտկում է տեղի ունենում, հա, տարածաշրջանների համագործակցության սերտացում է տեղի ունենում, ագրոտուրիզմի զարգացում է լինում, էքստրեմալ տուրիզմի ակտիվացում է տեղի ունենում, որովհետև օֆրոդ շոու է լինելու, ընդհանուր վրաններով մարդիկ այդ մշակույթի կրողն են դառնալու, բացի դա նաև, օրինակ, եթե զբոսաշրջիկներ կան, այդ մշակույթների փոխանակման, որովհետև խարույկներ են լինելու բուն միջոցառման ավարտից հետո, խարույկներ են լինելու, մարդիկ նստելու են, կիսվելու են իրենց էմոցիաներով, որը ամենահետաքրքիրն է, ինչ ոսկա ամենասպասվածն է, իրար հետ այդ մշակութային փոխանակման հնարավորությունները ստեղծելու են, ուզում եմ ասել, մի շարք խնդիրներ աստիճանաբար սկսելու են լուծվել, ինչպես օրինակ հյուրատները նորից վերականգնվելու, ճանապարհները վերանորոգվեցին։ Բարեկամներ, հուլիսի 15-ին եւ 16-ին Տավուշի մարզի Կողբ գյուղում սպասում է Կողբ Վարդավառ փառատոնը, ինչու Վարդավառը հենց այնտեղ պիտի լինի, դուք արդեն իմացաք, մնում է, որ հասցնեք մասնակցել ամենին, 2 օր կա, որևէ օրվան թե մասնակցեք, ապա լավ կլինի ձեզ համար։ Վրանները կան ու կան, վրանների տարբերակը, եթե հյուրատները չհասցնեն ամրագրել։
Maria Petrosian, Evsona Verdian, ձեզ շնորհակալություն. Ես հուսամ, որ տարվա ընթացքում էլի ինչ-որ բան կմոգոնեք կողբի հետ կապած, որ տարին մի անգամ չլինի, այլ գոնը մի 2-3 անգամ լինի այնտեղ ամեն։ Մի խոսքով, արդեն մեզ խոսք տվեցին, ասեցին անպայման։ Իսկ այս պահին Կովաս Շանթի եթերում։ Ուրբաթը կիսեցինք։ Այո, վերադարձանք տաղավար, ուրբաթը կիսեցինք, լավ երաժշտությունը լսեցինք, տարբեր թեմաներով զրուցեցինք։ Մնում է ասել, բարեկամներ, ձեզ խաղաղ հանգստյան շաբաթ-կիրակի օրեր, կհանդիպենք երկու շաբթին։ Ժպտացեք և եղեք առողջ։